Ես փորձեմ հնարավորինս հայկեր եւ կոնկրետ որոշակի ներկայացնել 1-2 դիտարկում, չեմ կրկնվի, քանի որ ներկայացիչները արդեն մանրամասն ներկայացրեցին։ Բնականաբար ես համակարծիք եմ ներկայացիչների կողմից ներկայացված հակափաստարկներին, հիմնավորումներին, պարզապես կանդրադառնամ այն դիտարկումներին, նախաձեռնողներին, որ ես հարցազրույցալուց կարծիք եմ հայտնել կոնկրետ դատավորի վարիտում գտնվող քրեական գործով։ Ուրեմն ես պնդում եմ, որ կարծիք հայտնելը ես տարբերում եմ դատողություններ հանելուց։ Եվ իմ կողմից ցույց իրավական դատողություններ են կատարվել եւ իրավական վերլուծություններ են կատարվել տեսական հարցերի շուրջ, եւ դրա վարապացույցը հանդիսանում է նրանում, որ երբ որ գրվել, որ այ հիմա ինչ պետք է անի Աննադանի Բեկյանը, ես պատասխանեցի շատ կարճ եւ կոնկրետ հստակ, որ ես չեմ կարող կարծիք հայտնել, քանի որ դա կդիտվի իմ կողմից միջամտություն մեկը դատավորի վարիտուն կամ քրեական գործով։ Հավաստիացնում եմ ձեզ, որ մինչ այդ կատարված բոլոր հարցալումները իրենց բնույթով, իրենց բովանդակությամբ, որևէ կերպ, թեկուզ զանուղակիորեն վերաբերելի չեն եղել եւ չեն կարող, հնարավոր չի եղել մտածել, որ դրանք կարող ուղված լինեն կոնկրետ դատավորի վարիտուն կամ քրեական գործի։ Դրանք եղել նորից եմ կրկնում, իրավական, տեսական հարցերի շուրջ հարցադրումներ եւ իմ կողմից համապատասխան դատողություններ եւ վերլուծություններ են կատարվել, եւ կարծում եմ, որ դատողությունը եւ կարծիքը կարելի է տարանջատել շատ հստակ, որովհետեւ դատողություն կատարելը մի բան է, իսկ կարծիքը հետները լրիվ մեկ այլ բան է, դրանք տարբեր կարծիքներ են։ Հնարավոր է, որ միանգամից կարծիք հայտնվի, ոչ թե դատողություն կատարվի, հնարավոր է նաև, որ դատողություն կատարվի եւ կարծիք չհայտնվի, եւ սա այդ դեպքերից է։ Եվ նախաձեռնող մարմինը փորձում է իմ կողմից կարծիք չհայտնելու միտումը չեզոքացնել վերջին հարցի պատասխանի առումով, եւ հետեւյալ կերպ է դատողություններ կատարել, որ այդ դատավոր Գրիգորյանը, հասկանալով, որ կարծիք հայտնելուց ձերծ մնալու հետ կապված դիրքորոշում հայտնելուց առաջ իր հայտնած հայտարարությունները պարունակում են կարծիք տարեր, բաղադրիչներ, հայտնել է, որ կարծիք չունի հայտնելու Աննա Դանիկյանի վարիտում գտնվող գործով։ Բայց այստեղ մի հետարքիր հանգամանք կա, որ եթե ես այդքանը հասկացել եմ, որ կարծիք եմ հայտնել մինչ այդ, ինչու ես պետք է սպասեի, որ լրագրողը ինձ հարց տա, որ պատասխանեի։ Ես նախաձեռնությամբ կասեի, որ հարգելի լրագրող, դա կարծիք չի, կամ խնդրում եմ ես իմ հայտարարությունը մի հրապարակեք, ես ցանկություն չունեմ, որ հրապարակեք։ Եվ սա ևս մեկ հիմնավորում է առայն, որ ես իրականում առաջնահերթ հարցերին պատասխանելուց դա անկարելի է, գիտակցել եմ, որպես տեսական հարցերի շուրջ տրված դատողություններ։ Ինչ վերաբերում է մեգադրանքի փոփոխության հետ կապված, մեկ այլ դատավորի գործի վարիտուն միջամտել է այդ դիտարկմանը, ուրեմն 309 կենդանի կոդվացի դիսպոզիցիան կարծում եմ կարիք չկա ամբողջապես ներկայացնելու, բոլորն էլ ծանոթ են, ես փորձեմ վերլուծել այդ հոդվացի բովանդակությունը, ուրեմն այդ հոդվացի բովանդակությունից ուղղակիորեն բխում է, որ առաջադրված մեգադրանքը լրացնելու կամ փոփոխելու կամ նոր մեգադրանք առաջադրելու մասին որոշումները կայացնելու բացարձակ լիազորությունը վերապահված է դատախազին, այսինքն մեգադրողին։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 103 հոդվացով նաև սահմանված է դատախազության լիազորությունները, որում նաև ներառված է մեգադրանքի պաշտպանությունը։ Այսինքն, դատարանն այդ իրավական ընթացակի շրջանակներում այդ առումով մեգադրանքը փոփոխելու կամ նոր մեգադրանք առաջադրելու որևէ որոշում կայացնելու իրավասությամբ կամ լիազորությամբ օժտված չէ։ Այլ կերպ, մեգադրողի կողմից նման միջնորդություն ներկայացնելը իմպերատիվ կերպով հիմք է դատական նիստը հետաձգելու համար։ Նման պայմաններում ներպետական օրենսդրությամբ դատարանին մեգադրողի միջնորդությունը կողմերի հետ քննարկելու եւ այն բավարարելու կամ մերժելու վերաբերյալ որոշում կայացնելու իրավասություն վերապահված չէ։ Հարկ է նշել նաև, որի տարբերություն նշված պայմանի դատավարության մասնակիցների մյուս դատական նիստերի ընթացքում բոլոր այլ բնույթի միջնորդություններն ըստ սահմանված կարգի լուծվում են դրանք կողմերի հետ քննարկելու, ապա արձանագրային կամ առանձին փաստաթղթային որոշում կայացնելու միջոցով։ Այս սա է տարբերությունը, օրենսդիրը չէ, ես պատճառաբանում եմ, թե ինչու չի կարող դիտվել
նախ կարծիք, հետո էլ եթե կարծիք դիտվի հարգել նախագահող, ինչու չի կարող այդ կարծիքը ազդել կայացվելիք որոշումների վրա, որովհետև նախարարնող մարմինը որպես միջամտություն հիմնավորել է, որ կարող այդ կարծիքը, եթե դա կարծիք է, ազդել դատական կողմից հետ գործի ընթացքը լուծվող հետագա կայացվելիք որոշումների հիման վրա։ Հիմա ես ասում եմ, որ օրեսդիրը տարանջատել է, երկու տարբեր ուրեմն ռեժիմներ կան, այս դեպքում դատարանը որևէ լիազորությամբ օժտված չի որոշում կայացնել, այսինքն պատճառահետևանքային կապը գոյություն չունի, եթե նույնիսկ դա կարծիք համարվի, պատճառահետևանքային կապը գոյություն չունի։ Եվ հատկանշական է, որ թիվ 47-ը որոշմամբ լիազոր մարմինը հաստատված է համարել, որ օրենքով նախատեսված դատավորի վարկագծի կանոնների հնարավոր խախտման համար հիմք հանդիսացած հայտարարության հատվածը վերաբերել է բացառապես մեգադրանքի վերավորակման ընթացակարգին։ Որոշման երկրորդ էջի 15-ից 23-րդ և 6-րդ էջի 28-ից 33-րդ պարբերությունը։ Միևնույն ժամանակ նախաձեռնող մարմինը ակնհայտ դուրս է եկել մեգադրանքի վերավորակման ընթացակարգի շրջանակում հայտարարությունը գնահատելուց և այն այլ հարթության վրա դիտարկելով արձանագրել է, թե իբր դրանում արդեն դատավորի վարկագծի կանոնների խախտումն է։ Բացի այդ, հարկ եմ համարում նշել, որ հարցազրույցի ընթացքում իմ կողմից իրավական դատողություններ և վերլուծություններ են ներկայացվել բացառապես տեսական իրավական հարցերի վերաբերյալ, քրեական իրավունքում հայտնի նուլում պրայմեն, նուլա պոենա սիներ լեգե սկզբունքի հիման վրա չկահանցանք, չկա պատիժ առանց օրենքի, որն ամրագրված է նաև մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 7-րդ հոդվածի առաջին մասում։ Այլ կերպ, տվյալ դեպքում ակնհայտ է, որ դատավորը տեսական իրավական հարցերի շուրջ դատողություններ և վերլուծություններ կատարելուց չէր կարող գիտակցել կամ չգիտակցելու դեպքում տվյալ իրադարձությունում ակնհայտորեն չէր կարող կամ պարտավոր չէր գիտակցել իր առարկի ոչ իրավիճակ լինելը։ Այս մասին է վկայում այն հանգամանքը, չեմ ուզում կրկնվել, համար չեմ շարունակի, այսպիսով կարծում եմ, որ վերը շարադրված փաստարկումները բացառում են դատավորին վերագրվող ենթադրյալ վարկագծի կանոնների խախտումը, միևնույն ժամանակ, եթե նույնիսկ այս պայմաններում բարձրագույն դատական խորհուրդը արձանագրի, որ խախտման դեպքն օբյեկտիվորեն առկա է, ապա կարծում եմ, որ սուբյեկտի առումով դատարան չի դրսևորել մեղավոր վարկագիծ, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրից ամենադրական օրենքի 142-րդ հոդվածի 4-րդ, 5-րդ, 10-րդ մասերի պահանջների տեսանկյունից։ Մասնավորապես նման եզրահանգումը պայմանված այն հանգամանքը, որ հաշվի առնելով քրեական դատավարության օրենսգրքի 399-րդ հոդվածի և մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիայի 7-րդ հոդվածի առաջին մասի լույսի ներքո քննարկված տեսական իրավական հարցերի արդիվ ներկայացված իրավական դատողությունների և վերլուծությունների ոչ միատեսակ ընկալման առկայությունը, այսինքն նախաձեռնող մարմինը մի կերպ է ընկալում, բայց մենք մեր դիրքորոշումը այլ կերպ ենք ներկայացնում, դրա գործով չէր կարող արձանագրել, որ դատավորը գիտակցել է կամ չգիտակցելու դեպքում տվյալ իրադարձությունը ակնհայտորեն կարող էր կամ պարտավոր էր գիտակցել իրարարքի ոչ իրավաչափ լինելը, ինչը պահանջում է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրից ամենադրական օրենքի 142-րդ հոդվածի 4-րդ, 5-րդ, 10-րդ մասերով նախատեսված դրույթներով։ Նշվածի ուժով օբյեկտիվորեն խախտման դեպքի առկայության պայմաններում խախտումը ձեռք է բերում նվազ վտանգավորություն կամ կարևորություն։ Եթե դատավորի գործողություններին խորհուրդը գտնի, որ օբյեկտիվորեն առկա է վարկագծի կանոնների խախտման դեպք, ապա միևնույն է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրից ամենադրական օրենքի 142-րդ հոդվածի 10-րդ մասի դատավորը ենթակա չէ կարգապահական պատասխանատվության տեխնիկ, երևի տեխնիկան հոգնեց, պարոն։ Տեղումա, բայց երևի հոգնեց, այդ եմ ասում եմ։ Տեխնիկան։ Շարունակեմ։ Ապա միևնույն է, ՀՀ դատական օրենսգրից ամենադրական օրենքի 142-րդ հոդվածի 10-րդ մասի համաձայն դատավորը ենթակա չէ կարգապահական պատասխանատվության մեղքի բացակայության դեպքում։ Նույն հոդվածի 2-րդ մասի համաձայն արարքը չի համարվում կարգապահական խախտում, եթե այն թեև ձևականորեն պարունակում է սույն օրենսգրքով սահմանված դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշներ, սակայն իր նվազագույցության պատճառով կասկածի տակ չի դնում տվյալ դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակի և իր էությամբ չի կարող հեղինակազրկել դատական իշխանությանը։ Այսպիսով պետք է արձանագրել, որ եթե նույնիսկ ձևական առումով կային
դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքերի հատկանիշներ, ապա վերնշված հիմնավորների մասնավորապես օբյեկտիվորեն խախտում թույլ տված դատավորի կողմից մեղավոր վարքագիծ դրսևորելու փաստի բացակայության հաշվառմամբ փաստվում է, որ դատավորին վերագրված խախտումը չի կարող կասկածի տակ դնել վերջինիս համապատասխանությունը դատավորի կարգավիճակին և իրայությամբ հանգեցնել դատական իշխանության հեղինակազերծմանը։ Ուստի գտնում եմ, որ միջնորդությունը ենթակա է մերժման, բայց այդ արգելի խորհուրդ խնդրում եմ հաշվի առնել, որ միջնորդությունը քննարկելու պահին ես կարգապահական դուրս չունեմ։ Եվս մեկ հանգամանք, որ կցանկանայի ևս շեշտել, դատարանում նախաձեռնող կողմը որևէ կերպ, կոնկրետ և որոշակի կերպով չկարողացավ փաստարկել, թե հատկապես որ արտահայտություններն են, որոնք ըստ իրենց ենթադրության բերել են դատավորի վարկագծի հիշատակված կանոնների խախտման։ Դրվեց ընդհանրական պատասխան, ընդհանրական ձևակերպումներով, որ այդ բովանդակությունը ամբողջ մեզ համոզում է, բերում է համոզման, որ այդ խախտումները արկա են, բայց որևէ կոնկրետ փաստարկ չբերվեց։ Շնորհակալություն։ Դա իմ իրանքն է, պատասխանը։ Այդքան դա է ձեր պատասխանը։ Պաշտպանությունը ցանկացած ձևով ունի տակտիկական նկատառումներ, և ես ինքս խորհուրդ եմ տվել տակտիկական նկատառումներից տևական ժամանակ անցնելու պատճառով ես չեմ կարող ասել, որ 100% համապատասխանում է, բայց մենք մեր դիրքորոշումը հայտնեցինք առայն, որ եթե նույնիսկ այն զգալի մասով համապատասխանում է, միևնույն է, վարքագծի կանոնների խախտում մենք այդտեղ չենք տեսնում։ Այսինքն հարցազրույց իրականում եղել է, ես չեմ բացառում, և նշում եմ, որ հարցազրույցը սկսվել է զուտ տեսական հարցերի շուրջ, ավարտվել է կարծիք ստանալու ակնկալիքով կոնկրետ դատավորի վարակետվող գործույթ, բայց թե որ հաջորդականությամբ և ինչ ծավալով, ես չեմ կասել, որտեղ տևական ժամանակի անցել։ Այսքան չեն շնակում վստահաբար, ես դշեցի, ասեցի, որ տևական ժամանակ անցնելու։ Ես չասեցի, որ ամբողջը չեմ հիշում, ասեցի, ես չեմ հիշում, այն զգալի մասով հնարավոր է, որ 100% ասեցի, թե չէ, շատ լավ։ Հավատի վերացնել հարցի պատասխանը, մենք հստակողային կարող ենք ընդել, որ ամբողջական չի, որտեվ առանձին դեպքերում դուք տեսնում եք ուղիղ լրագրողի հարց չկա, այսինքն լրագրողը ոչ թե իր տված հարցադրումներ արտադրում հետո խոսքը, այլ վերափոխելով կամ ի սկզբանե սկսում է պատասխանից, այսինքն մենք կարող ենք հստակել, որ սա հարցազրույցի բառացի վերարտադրությունը չէ, ինչ չափով է վերարտադրված, ես կարծում էի, որ այդ հարցի պատասխանը պետք է դու ավելի շուտ տաք խորհրդին, որտեղ մեկի բերը ապացուցման դրված է ձեր վրա, և դուք պետք է միջոցներ ձեռնարկեիք ձեր բերելու համար։ Ես չունեմ, ես չունեմ։ Մեր կողմը չի տիրապետում այդ ապացույցին, դրա կարող կարող է լինել պատարապես հարցազրույց անցկացրած վերագրողը։
Ես մի ճշտում կատարեմ, իմ կողմից ձեռած հակափաստարկը վերաբերում է մեգադրանքը փոփոխելու և նոր մեգադրանք առաջադրելու իրավական ընթացքը կարգին։ Ձեր կողմից ձեռված հարցադրումը, իմ կողմից ձեռված հակափաստարկի հետ որևէ ընդհանրություն և ավերջ չունի։ Ես պատասխանեց ձեր հարցին արդեն։ Ոչ, այն բացառապես դատախազի լիազորությունն է, եւ սահմանադրությամբ ամրագրված եւ 391 հոդվածի բովանդակությունը ուղղակի վրա նշում է, որ դատախազը ունի բացառիկ լիազորություն մեգադրանքը փոփոխելու եւ նոր մեգադրանք առաջադրելու։ Մյուս բոլոր սուբյեկտները այդ առումով որոշում կայացնելու մեգադրանքը փոփոխելու եւ առաջադրելու իրավասություն չեն։ Գոյություն չունեցող պայմանների հնարավոր հետևանքներ լինելը թե չլինելն է։ Եթե մի բան գոյություն չունի, այս դեպքը, դա ինը կատուն է։ Եթե գոյություն չունի որևիցե բան, մի րոպե, չի կարող նաև հետևանք ունենալ, եթե առարկի համար գոյություն չունի քրական օրենսգրքում հոդված, հետևանք չի կարող լինել։ Այսինքն գոյություն չունեցող բանի համար այս դեպքը դրան է վերաբերվում։ Գոյություն չունեցող տեղյակ եմ նաև, որ այդ հոդվածով բազմաթիվ մարդկանց մեգադրանք են առաջադրել, և կան գործեր, բացի ձեր նշած գործից, բազմաթիվ գործեր կան։